ճարտարապետությունը արվեստների մեջ ամենաբարդ ուղղությունն է եւ նա իր մեջ պարունակել է արվեստների բոլոր ճյուղերը։ Բացի դա, ուրեմն ճարտարապետությունը նաեւ գիտություն է։ Այդ գիտության մեջ այսօր, եթե ժամանակին մենակ շինարարական տեխնոլոգիան ի նկատի կարևորություն էր տրվում, այսօր գիտության բոլոր ճյուղերին ճարտարապետությունը մենակ նկարչություն չի, այնպես չի, որ դու նկարում ես ու այդ նկարդ կամ դուրս գալիս է կամ չէ։ Ճարտարապետությունը համաչափական համակարգ ունի, որը ենթարկվում է մաթեմատիկական օրենքներին, երկրաչափական օրենքներին, համաչափությունների դասակարգմանը։ Այդ հին անալիզները, բոլոր ուսումնասիրությունները հին ժամանակներից մինչև հիմա մարդիկ փորձում են հասկանալ, թե այն շենքը, որ գեղեցիկ է, ինչի է գեղեցիկ։ Գեղեցիկը նրանով, որ նրա համաչափությունները երկարությունը լենքի հետ, սյունը բարձրության հետ, փոխ համակապված են այնպես, որ դու դրանց մեջ տեսնում ես ներդաշնակություն։ Ծնողներս մանկավարժներ են եղել, ճարտարապետության հետ առնչություն չեն ունեցել։ Հայրս եղել է լեզվի ուսուցիչ, մայրս քիմիայի ուսուցիչ միջնակարգ դպրոցներում։ Այնպես որ ճարտարապետությունը իմ մեջ մտել է գուցե պատահական, գուցե նկարազարդումներից։ Այդ հակումը իմ մոտ հասունացավ, երբ ես նկարչական դպրոց այցելեցի Գյումրիում, ավարտեցի այդ դպրոցը, նկարչություն սովորեցի։ Եվ որից հետո պետք էր հեռանկարը որոշել եւ ուղղակի հակումն եղավ, որ գնամ դեպի ճարտարապետությունը։ Կարևորագույն դերակատարում իմ կենսագրության մեջ առնվազն ունեցավ Սամվել Սաֆարյանը, ճարտարապետ, մասամբ Ջիմ Թորոսյանը, մասամբ Ռաֆայել Իսրայելյանը, Վարազդատ Հարությունն պատմության մեջ։ Ինչ էլ անեք, ենթադրենք մի հատ հուշակար է պետք անել, հա։ Եթե եմ ասում, այդ հուշակարը չեք քննարկում ձեր գործընկերոջ հետ, դուք որևէ վստահություն չունեք, որ նա ավարտված է կամ կատարյալ է։ Եթե արդեն գիտես ինչ պետք է անես եւ կողքից կարծիքները մասնագիտական լսել ես, քննադատությունները լսել ես եւ ընդունել ես կամ չես ընդունել, այն ժամանակ դուք արդեն անցնում եք կատարմանը։ Իմ թիմակիցները հիմնականում Թարխանյան Արթուրն էր, ճարտարապետ, հետագայում այն ժամանակ թիմակից էր նաև Խաչիկյան Սպարտակ ճարտարապետ, երիտասարդ կադրեր կան հիմա, որ համագործակցում են ինձ հետ, դա Չերկեզյան Լևոնն է, նաև Հարություն Չիլինգարյան, որը այսօր համագործակցում է ինձ հետ։ «65 թվականին մեծ պորտկում եղավ հայրենասիրական եւ այդ պորտկման արդյունքում կառավարությունը որոշում կայացրեց ինչ որ անդրադարձ կատարել
այդ թվում հուշահամալիրի գաղափարը ծագեց։ Նախնական մի հատ փոքր մրցույթ հայտարարեցին, առաջարկություններից մեկը տրվել էր հայ պետնախագիծ ինստիտուտին, երբ հավաքվեցին Քոչինյանի մոտ այդ առաջարկությունները նայելու, մոտեցումները նույնն էր եղել, բոլորս ողբերգությունն էինք դրել մեջը հիմնական լեյտմոտիվը եւ փորձել էինք դաժանությունը ցույց տալ այդ 15 թվականի եղելության։ Մի ռեպլիկ Քոչինյանը արեց, որ հասկանում են մեր մոտեցումները, մեր ապրումները, նախագծերը կազմելուց, բայց մենք մի բանում հավանաբար վրեպել ենք, դա նաև որ ցույց ենք տվել մենակ ողբերգությունը, մինչդեռ 50 տարի անց մենք վերականգնվել ենք, մենք առաջ ենք գնում, մենք վերածնվել ենք եւ երկրորդ մրցույթին մենք ներկայացրեցինք այն նախագիծը, որը կառուցվել է։ Ես երիտասարդ ժամանակ միշտ մտածում էի մինչև նախագծման անցնելը ուսանող առաջի կուրսից։ Միշտ մտածում էի այդ մեծ իմ դասատուներին նայելով մտածում էի արդեն իրանք շենքեր ունեին կառուցված, որով հրապուրված էինք մենք, այդ թվում Թամանյանի շենքներ, հրապարակի կոմպլեքսներն էր, ակադեմիայի շենքներ կառուցված եւ էլի շատ շենքեր։ Եվ միշտ մտածում էի այդ հեղինակները, որ այդ շենքի կողքով անցնում են, ինչ ապրումներ ունեն։ Ոնց են հպարտանում այդ շենքերով։ Դրա հարցի պատասխանը չունեի, բայց երբ որ հասանք այդ հասակին, որ մենք դառանք հեղինակ, ես գոնե անձամբ այդ զգացմունքները հպարտության կամ պատասխանատվություն ունեի շինարարության ընթացքում, նախագծման եւ շինարարության, բայց երբ որ շինարարությունը ավարտվում է, հանկարծ զգում ես, որ այդ օբյեկտը էլ քոնը չէ, այդ օբյեկտը հանրությանն է։ Եվ ես հիմա որպես հանրության ներկայացուցիչ եմ գնում այնտեղ։ Իմ ընդեղը ժամանակ երբեք իմ մտքով էլ չի անցել, դա ես եմ արել։ Դա ժամանակն է արել եւ ժամանակը նվիրել է հանրությանը։ Ես հիմա կուզենայի ուրիշ բան անեի եւ զբաղվում եմ ուրիշ բանով։ Ձևավորված միջավայրը չի կարելի խաթարել, նա կարելի է լրացնել, բայց այնպես, որպեսզի նա չխաթարվի։ Մեծ ապրումներ ենք ապրում այս իրավիճակում, մեր իրականության մեջ, երբ տեսնում ենք, որ այդ պահանջը միջավայրի պահպանման այսօր չկա։ Ինչքան էլ մենք քննադատում ենք Խրուշչովյան ժամանակաշրջանը, չէ՞, որ ասենց ուղղակի անդեմ շենքերի նախագծում էր, բայց տեսեք ինչ հետաքրքիր իրավիճակ էր, երբ որ Երևանի կենտրոնում որևէ այդպիսի կառույցներ չարվեց, այլ բոլորը տարվեցին կենտրոնից դուրս, ննջավայրեր սարքվեց, աջափնակը սարքվեց, նորքի զանգվածը սարքվեց, էլի տարածքներ սարքվեց, բայց կենտրոնից խուսափեցին։ Բայց մենք գտանք, որ պատմական կենտրոնը ամենալավ վաճառվող մասն է եւ սկսեցինք կենտրոնը անխնա վաճառել։ Իսկ շարժաբերությունը դա մշակույթի, ազգային մշակույթի դիմակիցն է։ Գյումրին իր կոլորիտով անշուշտ որոշակի տպավորություն թողնում էր իր վրա, բայց քանի դեռ ես ճարտարապետ չէի ձևավորված, դա ընդհանրապես մի հատ գեղագիտական խնդիր էր։ Այլ բան է, որ հետագայում, երբ որ ես հրավիրվեցի այնտեղ աշխատելու որպես քաղաքի գլխավոր ճարտարապետ, ես մի քիչ այլ աչքով նայեցի եւ այդ նայելու արդյունքում համախմբված գործընկերներ եղան իմ կողքին, որոնց հետ համագործակցելով մենք հասանք նրան, որ 80 թվականին հասանք այն բանին, որպեսզի կառավարությունը որոշում կայացնի Գյումրիի պատմական կառուցապատման կենտրոնը հայտարարի պետական արգելոց-թանգարանը։ Դա ես կարծում եմ մեծ նվաճում էր եւ միայն հայտարարումը չէր, այլ դրանից հետո շատ ինտենսիվ կերպով սկսեց վերականգնվել Գյումրին։ Այն աշճանի զարմանք պատճառելով
որ կորած մոլորած Գյումրին այն տարիներին, որ առանձնապես մարդու չէր դրկրում, դարավ Երևանի ճարտարապետների համար էքսկուրսիայի վար։ Նրանք ավտոբուսներով գալիս էին, որպեսզի մի հատ հասկանան ինչ է կատարվում Գյումրիում։ Եվ ոչ միայն Երևանից, այլ Թիֆլիսից էին գալիս ճարտարապետներ, լսելով թե Գյումրիում ինչպես են կարողացել կազմակերպել արգելոց թանգարանը։ Քաղաքաշինությունը ինձ հատկապես սկսեց հետաքրքրել, երբ ես Գումարի արգելոց թանգարանով զբաղվեցի եւ խորացա դրա մեջ, որից հետո Գյումրիի գլխավոր հատագիծի մշակումն եմ ղեկավարել, Շուշի քաղաքի գլխավոր հատագիծը, որտեղ Շուշին էր պատմական քաղաք, դրա համար ուղղակի ինձ հանձնարարեցին, որպեսզի ես անդրադառնամ այդ քաղաքին եւ այնտեղ էլ ուղղությունը դա էր, հուշարձանների, շենքերի, հին շենքերի պահպանության խնդիրները։ Շատ օբյեկտներ մնացին չիրագործված, չիրականացված։ Այդ չիրականացված օբյեկտները պակաս ազդեցություն կամ պակաս հնչեղություն չէին ունենա։ Դա վերաբերում է Գյումրիի տեխնոպարկին, որը նույնպես մրցույթով անցավ։ Դա վերաբերում է Գյումրիի երկրաշարժի զոհերին նվիրված հուշահամալիրին, որը գրեթե նույն Ծիզեռնակաբերդի ազդեցությունը կարող էր ունենալ Գյումրիում։ Նախագիծը կատարվեց, էլի մրցույթով էր, բայց ֆինանսավորման բացակայության պատճառով հողային աշխատանքը սկսեցին ու կանգնեցին։ Ամեն մի հաջորդ նախագծի մեջ քո երևակայությունը, քո փիլիսոփայությունը ստեղծագործական աճ է ապրում եւ դու հարստացած փորձով ես նախագծում։ Բաներ կան, որ դու ընթացքում ես սովորում։ Եվ այդ սովորելու ընթացքը անընդմեջ է, անընդհատ է, երբեք չի ավարտվելու նա։